Ես ասեմ, որ այսօր հրավիրված էր նաև պետք է լիներ պաշտպանության փոխնախարարը, ինքը հիվանդ է, հարգելի, շատ Գաբրիելը Բալայան, տեղյակ եւ առողջություն մաղթենք մեր գործընկերոջը։ Այս հիվանդությունը բոլորիս դուրս ծեցումա եւ ոնց որ թե հաջող նաեւ ընթացք ունենք, առողջացածները գնալով շատանում են եւ դա ազգային իմունիտետի ավելացման հնարավորություն է տալիս, ինչքան էլ քննարկվի կորոնավիրուսի ընթացքը ամբողջ աշխարհում նույն տրամաբանության շրջանակներում է։